Ով արձակուած կնոջ հետ ամուսնանայ, շնութիւն ըրած կը լինի։ Լսել էք դարձեալ, թէ ինչ ասուեց նախնիներին. «Սուտ մի երդուիր, այլ կատարիր այն, ինչ երդուել ես Տիրոջը»։ Բայց ես ձեզ ասում եմ. ընդհանրապէս մի երդուիր, ոչ երկնքի վրայ, որովհետեւ Աստծու գահն է, ոչ երկրի վրայ, որովհետեւ նրա ոտքի պատուանդանն է, ոչ Երուսաղէմի վրայ, որովհետեւ մեծ արքայի քաղաքն է, ոչ էլ քո գլխով երդուիր, որովհետեւ չես կարող մի մազ անգամ սպիտակ կամ սեւ դարձնել։ Ձեր խօսքը պարզապէս թող լինի «այո»-ն այո եւ «ոչ»-ը ոչ, որովհետեւ դրանից աւելին չարից է։ Լսել էք, թէ ինչ ասուեց. «Աչքի դիմաց աչք եւ ատամի դիմաց ատամ»։ Բայց ես ձեզ ասում եմ. չարին հակառակ մի կանգնիր։ Եթէ մէկը քո ծնօտի աջ կողմին ապտակ տայ, նրան միւս կողմն էլ դարձրու։ Եթէ մէկն ուզենայ քեզ դատի կանչել եւ քո շապիկն առնել, նրան քո բաճկոնն էլ թող։ Եթէ մէկը քեզ հարկադրի իր հետ մէկ մղոն ճանապարհ անցնել, նրա հետ երկու մղոն էլ գնա։ Ով քեզնից խնդրում է, տուր, եւ ով քեզնից ուզում է փոխ առնել, երես մի դարձրու։ Լսել էք արդարեւ, թէ ինչ ասուեց. «Պիտի սիրես քո ընկերոջը եւ պիտի ատես քո թշնամուն»։ Բայց ես ձեզ ասում եմ. սիրեցէք ձեր թշնամիներին, օրհնեցէք ձեզ անիծողներին, բարութիւն արէք ձեզ ատողներին եւ աղօթէք նրանց համար, ովքեր չարչարում ու հալածում են ձեզ, որպէսզի որդիները լինէք ձեր Հօր, որ երկնքում է, որովհետեւ նա իր արեգակը ծագեցնում է թէ չարերի եւ թէ բարիների վրայ։